Ամերիկայի government-ը shut down եղավ այսօր։ Ի՞նչ է դա նշանակում։ Նշանակում է, որ բյուջեն չի հաստատվել, համաձայնության չեն եկել, չեն ներկայացնել եւ դրա համար shut down ա եղել government-ը։ Ինչի վրա կազդի ձեր թոշակի։ Ոչ, ձեր դատի այո, որովհետեւ դատը կարա հետաձգվի, ժողովուրդ ջան, եթե դատի օր ունեք, պետք է գնաք դատարան, ուշադիր եղեք, կարող է հետաձգվի։ Իսկ թոշակի վրա չի ազդի, welfare-ի, medical-ի վրա չի ազդի, իմ իմանալով, բայց դատարանների վրա կազդի։ Իսկ ովքեր դատարանի ներսում են գտնվում, իրանց դատը 99% կշարունակվի, բայց ովքեր դատի օր ունեն, ուշադիր եղեք, զգոն եղեք, որովհետև կարող է դատի օրը cancel լինի եւ ձեզ նոր դատի օր նշանակեն, մինչեւ այս government-ը հավաքվի, բյուջեները ներկայացնեն, համաձայնության գան եւ նորից սկսի աշխատել։ Իսկ աշխատողները government-ի կարող է մնան աշխատանքի մասամբ, մասամբ գնան տուն, բայց գումար չեն ստանալու, որովհետև բյուջեն հաստատված չի։ Անվճար աշխատելու են, հետո էլ բյուջեն հաստատվեց, արդեն կերևա իրանց ոնց են վճարում։ Շնորհակալություն ձեզ։